Բարև ձեզ, ես Գայանե Ալեքսանյանն եմ, Լոնդոնից մեզ է միացել ամերիկացի հայտնի փաստաբան Ռոբերտ Ամստերդամը, որը պաշտպանում է իշխանությունը զավթելու կոչերի փողերի լվացման մեջ մեղադրվող գործարար Սամվել Կարապետյանի շահերը։ Բարի գալուստ, պարոն Ամստերդամ, շնորհակալություն մեզ ժամանակ տրամադրելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Mr. Amsterdam, let's go straight to the latest. Առաջինը անդրադառնանք Կարապետյանի գործով վերջին զարգացումներին։ Ընդամենը օրեր առաջ նրա տնային կալանքը երկարաձգվեց եւս 2 ամսով։ Սա արդյոք սպասելի էր ձեզ համար, հաշվի առնելով, որ ընտրություններին քիչ ժամանակ է մնացել։ Oh, absolutely. I mean, Mr. Pashinyan is a non-candidate. Միանշանակ պարոն Փաշինյանը ոչ լեգիտիմ թեկնածու է։ Նա այնպիսի տպավորություն է թողնում, կարծես գործում է օտարերկրյա տերության շահերից ելնելով եւ ամբողջությամբ վախենում է իրական քաղաքական մրցակցությունից։ Mr. Karapetyan, on the other hand, Մյուս կողմից պարոն Կարապետյանը չափազանց հաջողակ, շատ տպավորիչ բարերար է, ով սատարում է հայ առաքելական եկեղեցուն եւ հայ ժողովրդին։ Of the Armenian church and the Armenian people. He strikes fear in the Նա վախ է ներշնչում պարոն Փաշինյանին, որն ըստ էության մեկն է, որը վաճառել է իր ժողովրդին, իր մշակույթը եւ իր եկեղեցին։ Սամվել Կարապետյանն այժմ ընկալվում է որպես ընտրություններում գործող իշխանության գլխավոր մրցակից։ Սակայն նա ըստ էության այսօր զրկված է նախընտրական քարոզարշավ իրականացնելու հնարավորությունից նման մեղադրանքների հիմքով, որոնց համար կալանքը դուք եւ այլ մասնագետներ ասում եք, որ անհարկի է։ Well, of course it's a violation. It's a violation of Armenian law, European law. Դե իհարկե սա խախտում է։ Սա թե հայաստանյան, թե եվրոպական եւ թե միջազգային իրավունքի խախտում է։ Այս բոլոր մեղադրանքները շինծու են եւ զուրկ որևէ հիմքից։ Բարեբախտաբար ես հնարավորություն ունեցել եմ Հայաստանում դատարան ներկայացնել պարոն Կարապետյանի շահերը եւ տեսել եմ, որ դրանցում բացարձակապես որևէ փաստական հիմք չկա։ Absolutely no substance to them. And you know, clearly in my Գիտեք, իմ գրեթե 50-ամյա կարիերայի ընթացքում սա տեղավորվում է քաղաքական հետապնդումների այն ձեռագրի մեջ, որը նախաձեռնում են թույլ առաջնորդները, Փաշինյանի նման, ովքեր այնքան են վախենում ճշմարտությունից, որ թաքնվում են կեղծ մեղադրանքների հետևում։ Սպասելի եք համարում, որ իրավիճակը փոխվի, մինչ իշխանությունները պնդում են, թե սա զուտ իրավական գործընթաց է, դուք ինչպես քիչ առաջ էլ նշեցիք, քաղաքական հետապնդում եք համարում տեղի ունեցողը։ Ըստ ձեզ Սամվել Կարապետյանին ազատ կարձակեն մինչև ընտրությունները։ Look, let's be really clear. This is not a legal matter at all. At one of the hearings Եկեք շատ հստակ լինենք, սա ամենևին իրավական հարց չէ։ Դատական նիստերից մեկի ժամանակ, որին մասնակցում էին մեր փաստաբանները, որոշման մասին լրատվամիջոցներում գրվել էր դատարանի որոշումը հրապարակելու նախորդ օրը։ Սա ակնհայտորեն քաղաքական է։ Ինչպես գիտեք, մեղադրանքները ըստ էության առնչվում են իմ վստահորդի հավատքին եւ եկեղեցուն նրա աջակցությանը։ In God and support of the church. It is astounding to me that any judge in Armenia would Ինձ համար ապշեցուցիչ է, որ Հայաստանում որևէ դատավոր կարող է լուրջ ընդունել այս շինծու մեղադրանքները։ Մենք գիտենք, որ դատական համակարգում կա քաղաքական միջամտություն եւ դա ողբերգություն է։ Հայերի համար կարևոր է հասկանալ, որ օրենքի գերակայությանը սատարող կողմն ընդդիմությունն է։ Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստան կուսակցությունը is the opposition. It is the Karapetyan party, the Strong Armenia party. The government is presently bending and twisting the law, coming up with a new constitution. Կառավարությունն այսօր խեղաթյուրում է օրենքը, հանդես գալով նոր սահմանադրությամբ, որը մերժում է հայ ժողովրդի ժառանգությունը։ Սա ցնցող տեսարան է։ Ես աշխատում եմ բազմաթիվ երկրներում, կապված ընտրական վեճերի հետ, բայց սա պատմության մեջ թերևս առաջին դեպքն է Փոլ Փոթի ժամանակներից ի վեր, երբ Փաշինյանի նման քաղաքական առաջնորդը փորձում է ջնջել սեփական ժողովրդի պատմությունը, կրոնը եւ մշակույթը։ Նա Հայաստանի Փոլ Փոթն է։ Has tried to remove the history, the religion, and the culture of his own people. He is the Pol Pot of Armenia.
Եկեղեցու թեմային նախքան կանդրադառնանք, կարծիքներ են հնչում, որ Սամվել Կարապետյանի ուժին կարող են չգրանցել ընտրությունների համար։ Որքանով եք հավանական համարում նման սցենարը։ For the upcoming elections, do you see this is a likely scenario? Look, I never attempt to predict the perversions of the weak. Գիտեք, ես երբեք չեմ փորձում կանխատեսել թույլերի եւ մոլորյալների կամայականությունները։ Տեսնենք թե ինչ կանեն, տեսնենք թե ինչ խաղեր կխաղան։ Կարծում եմ դա շատ վտանգավոր կլինի իրենց համար։ Նրանք ձևացնում են թե իրական կառավարություն են, մինչդեռ շատ առումներով իրենց պահում են ինքնակոչների նման։ In many ways, they behave like imposters, and I think, a failure to properly. Կարծում եմ նման քայլը պարզապես կապացուցի այն ամենը, ինչ մենք ասում ենք այս ամբողջ ընթացքում, այն որ սա ինքնակոչների կառավարություն է, մի կառավարություն, որը գործում է օտարի անունից եւ իրականում պատերազմի մեջ է սեփական եկեղեցու, սեփական ժողովրդի ու սեփական մշակույթի հետ։ Really in a war with its own church, its own people, its own culture. Սամվել Կարապետյանի թիմը հակաքայլեր դիտարկում է նման սցենարը կանխելու համար։ Look, as lawyers, it is our job to consider all possibilities. Տեսեք, որպես փաստաբաններ մեր գործն է դիտարկել բոլոր հնարավոր տարբերակները։ Ուզում եմ նշել, որ պարոն Կարապետյանը բախտ ունի ունենալու փայլուն իրավաբանական թիմ։ Դա ամենապայծառ ուղեղներից կազմված մի թիմ է, որի հետ աշխատելն ինձ համար մեծ պատիվ է։ Եվ ես գիտեմ, որ ամբողջ թիմը վճռականորեն աշխատում է դիմակայելու ցանկացած մարտահրավերի, որը կարող է ծառացած լինել մեր առջև։ Working aggressively to deal with whatever may be thrown up. And it's a great privilege. Ինձ համար մեծ արտոնություն է լինել այս հզոր թիմի մի մասնիկը, որը պաշտպանում է պարոն Կարապետյանի շահերը։ So, Mr. Amsterdam, just a very short while ago, it was that the Prime Ընդամենը կարճ ժամանակ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոր մեղադրանքներ հնչեցրեց ընդդիմության հասցեին Եվրոպական խորհրդարանում իր ելույթի ժամանակ։ Նա թափանցիկ ակնարկեց պարոն Կարապետյանին, պնդելով, թե որոշ ընդդիմադիր գործիչներ փորձում են Հայաստանը զոհաբերել հանուն երրորդ երկրների շահերի։ Հաշվի առնելով այն աջակցությունը, որը նա Եվրամիությունից ստանում է, ինչ է հուշում նրա այդ ելույթը կառավարության հետագա ռազմավարության տեսանկյունից։ government's strategy. Well, the speech was a joke for a number of reasons. As you may or may not be aware, I'm very active in your. Դե այդ ելույթը ծաղր էր մի քանի պատճառով։ Ինչպես գիտեք, ես շատ ակտիվ եմ ձեր տարածաշրջանի այլ երկրներում եւս, եւ երբ պարոն Փաշինյանը մեջբերում է Վրաստանի Իվանիշվիլիին ու օգտագործում պատերազմի կուսակցություն եզրույթը, դա ուղղակիորեն վերցված է Իվանիշվիլիի անցած տարվա ապրիլին վրաց ժողովրդին ուղղված ելույթից, որով նա վճռական շրջադարձ կատարեց դեպի Ռուսաստան։ Where he made a decisive turn in favor of Russia, where Pashinyan stupidly uses the same language. Փաշինյանը հիմարաբար օգտագործում է նույն բառապաշարը։ Գիտեք, ինձ համար շատ դժվար է լուրջ ընդունել մի մարդու, որը կարծես կրկնօրինակում է Իվանիշվիլիին, որն իհարկե գործում է Եվրամիության աջակցությունից դուրս։ Փաշինյանը շատ հարցերում է կրկնօրինակում Իվանիշվիլիին, բացի բառապաշարից, եկեղեցու նկատմամբ վերաբերմունքում, ընդդիմության նկատմամբ վերաբերմունքում։ Beside the language, in his treatment of the church, in his treatment of the opposition, he has. Նա ըստ էության հայտարարել է, որ յուրաքանչյուրը, որը քննադատում է իրեն, յուրաքանչյուրը, որը համարձակություն ունի պահանջելու, որ եկեղեցին հարգվի Հայաստանի օրենքների համաձայն, ինչ որ առումով իր հակառակորդն է։ Մինչդեռ Փաշինյանը պատրաստ է հրաժարվել անկախության հռչակագրից, պատրաստ է հրաժարվել Արցախի պատմական պահանջներից ու միասնությունից, պատրաստ է հրաժարվել Բաքվում պահող պատանդներից։ He's ready to give up the historic claims and unity of Artsakh. He's ready to give up the hostages in Baku. It's incredible what this man Անհավատալի է, is թե ինչ է proposing. այս մարդն առաջարկում այս նոր սահմանադրությամբ, ինչը մենք դեռ կտեսնենք։ Սա Հայաստանի ժողովրդավարության ձեռքբերումներից հերթական հրաժարումն է։ Սա ամոթալիից էլ այն կողմ է, եւ մենք բոլորս պետք է հարց տանք, ում համար է աշխատում Փաշինյանը, որովհետեւ հաստատ ոչ Հայաստանի ժողովրդի։ People of Armenia.
well in the same speech. He also characterized Նույն հարթակից էր, որ նա հայ առաքելական եկեղեցու ղեկավարությանը բնորոշեց որպես պատերազմի կուսակցություն, որը ըստ նրա ծառայում է օտարերկրյա հետախուզություններին։ Ինչպես կգնահատեք այդ փաստը, որ ժողովրդավարական երկրի առաջնորդը Եվրոպական խորհրդարանի ամբիոնն օգտագործում է ազգային կարևորագույն հաստատության վերաբերյալ նման մեղադրանքներ հնչեցնելու համար։ Look, I honestly can only repeat. I think Գիտեք, անկեղծ ասած կարող եմ միայն կրկնել։ Կարծում եմ, որ այդ մարդը որոշակի պարանոյայով է տառապում։ Ինչպես արդեն նշեցի, նա օգտագործում է Իվանիշվիլիի բառապաշարը ընդդիմությանը բնորոշելու համար, ինչը բացարձակապես չի համապատասխանում իրականությանը, քանի որ ընդդիմությունը միայն հետևում է օրենքի գերակայությանը եւ գործում համակարգի ներսում։ Անկեղծ ասած, այդ ելույթը, ինչպես եւ Փաշինյանի ասածների մեծ մասը, պարզապես դատարկաբանություն է։ conforming to the rule of law and working within the system. And, quite honestly, that speech, like so much of what Pashinyan says, is a nonsense. I mean, he is the man who's proposing this war on his own people, this denying in history. Նկատի ունեմ, նա մի մարդ է, ով պատերազմ է հայտարարել սեփական ժողովրդին, մերժում է պատմությունը, մերժում է անկախության հռչակագիրը։ Նա պատերազմի մեջ է իր իսկ ժողովրդի հետ, եւ ամենակարևորն այն է, որ ժողովրդի ձայնը լսելի լինի։ Հաճախ Փաշինյանի նման առաջնորդները, ովքեր տեսանյութերի վերջում սրտիկներ են անում, մարդկանց մեջ կեղծ զգացում են սերմանում, թե իբր ոչ ոք իրենց չի ընտրի։ Ուստի շատ կարևոր է, որ մարդիկ գնան ընտրության, քվեարկեն եւ սատարեն ուժեղ Հայաստանին ու ընդդիմությանը։ And support strong Armenia and support the opposition. Experts from IODA fact-finding mission were recently in Armenia. They issued a blunt assessment to democratic situations. IODA փաստահավաք առաքելության փորձագետները վերջերս Հայաստանում էին, հայտարարեցին, որ ընտրությունները կարող են վտանգված լինել, քանի որ գլխավոր ընդդիմադիր առաջնորդը կալանավորված է։ Ասացին, որ կառավարությունից հրաժարվել են հանդիպել իրենց հետ։ Ինչի մասին է սա ձեզ խոսում։ Well, I think it tells us that we all need to be on guard concerning the anti-democratic tendencies of Pashinyan, concerning his seeming copying of some of the behavior. Դե կարծում եմ սա մեզ հուշում է, որ բոլորս պետք է զգոն լինենք Փաշինյանի հակաժողովրդավարական հակումների նկատմամբ։ Սա վերաբերում է նաև Իվանիշվիլիի եւ այլոց վարքագիծը նրա կողմից կրկնօրինակելուն, ինչի մասին աշխարհն արդեն տեղեկացված է։ Մեր քայլերից մեկն այն է լինելու, որ եվրոպական մայրաքաղաքներում բարձրաձայնելու ենք Փաշինյանի վարքագծի մասին եւ եվրոպացիներին բացատրելու ենք, թե նա ինչպիսի սպառնալիք է ներկայացնում եվրոպական արժեքների համար։ Մենք ցույց ենք տալու, թե ինչպես է նա թույլ տալիս Ադրբեջանին բառացիորեն վերահսկել Հայաստանի սահմանադրությունը, վերախմբագրել անկախության հռչակագիրը եւ փոխել Հայաստանի պատմությունը, այն հարմարեցնելով փաշինյանական ծրագրերին, որոնք ներկայիս պատերազմի լույսի ներքո լիովին հնացած ու սպառված են թվում։ Այս ամենին պետք է դիմադրել օրենքի շրջանակներում, բայց վճռականորեն, եւ արդեն իսկ կան հստակ ծրագրեր ապահովելու, որ Հայաստանի կառավարության ցանկացած քայլ ուղղված օրենքը խեղաթյուրելուն կամ խախտելուն արժանանա ոչ միայն համազգային, այլև միջազգային արձագանքի։ Whatever activities the government wishes to engage in to further bend or break the law, there will be not only a national but an international response. Thank you. Thank you so much.